Սեպտեմբերից եկեղեցու պատմությունը որպես առանձին առարկա չի դասավանդվի։ ԿԳՄՍ նախարարությունը որոշել է աշակերտներն այն ուսումնասիրեն հայոց պատմության շրջանակում։ Դպրոցն է որոշելու ինչ ձևաչափով ընդգրկել առարկան դասապրոցես։ Հայոց եկեղեցու պատմությունը հնարավոր չի առանձնացնել հայոց պատմությունից։ Միևնույն ժամանակ հայոց եկեղեցու պատմություն դասագրքում ուսումնասիրվում էին եկեղեցու նկարագրող, եկեղեցու պատմությունը պատմող որոշակի դրույթներ, որոնք առնչվում էին տարբեր առարկաներին, ոչ միայն հայոց պատմությանը, օրինակ հասարակագիտությանը։ Հայ եկեղեցու պատմությունն այլ առարկաների մեջ տարալուծելը եկեղեցին ճիշտ չի համարում։ Տեր Վրթանես Կահանա Բաղալյանի համոզմամբ հայ աշակերտը ցանկալի է, որ սրտի դպրոցի հիմնադրի առաքելական եկեղեցու մոտ 2000-ամյա պատմությունը։ Դպրոցը հիմնվել է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կողմից 5-րդ դարում Մեսրոպ Մաշտոցի գրերի գյուտով, եւ չի կարելի դպրոցից հանել իր հիմնադրի պատմությունը։ Իրենք կառուցողական տրամադրված չեն եւ փորձում են առարկան արտադիր կերպով, կարծես պատվեր կատարեն, դպրոցից դուրս թողնեն կամ տարալուծեն։ Նախարարությունը որոշումը կայացնելիս բովանդակային քննարկում չի անցկացրելու, այնպես է ստացվել, որ առարկայի կարևոր հարցերը դուրս են մնացել ծրագրից։ Ցավոք սրտի առարկայի են կարևոր մասն են իրենք ուզում հանել, ասենք այն բարոյաբանական հարցերը, հոգևոր հարցերը, որոնք մեր հասարակության հիմնական մասը, ես մեր հասարակությունից որևէ մեկին չեմ հանդիպել դեռևս, որ չուզենա իր երեխաները քրիստոնեական, բարոյական, հոգևոր կրթություն ստանան։ Ընդհակառակը մեր հասարակության մեծագույն մասի մեծ ցանկությունն է, փափագն է, որ իրենց երեխաները իրենց հայրենի դպրոցում ստանան հոգևոր, բարոյական, քրիստոնեական կրթություն։ Կրթության զարգացման և նորարարության ազգային կենտրոնի տնօրենը հորդորում է ուսմունքը տարանջատել պատմությունից։ Մենք ուսումնասիրում ենք հայոց եկեղեցու պատմությունը։ Մենք ուսմունք և մյուս ուրեմն դրա հետ կապված երևույթները դպրոցում չենք ուսումնասիրում։ Դուք գիտեք, որ դա ուրեմն կրթական ծրագրի մեջ չի մտնում և չի մտնում նաև հայ եկեղեցու պատմության ծրագրի մեջ։ Առարկան դպրոցական ծրագրից հանելու հարց նորակարգ է մտել նաև 2019-ին։ Տեր Վրթանեսի խոսքով նախարարությունը այն ժամանակ հասկացավ, որ հասարակությունը դեմ է փոփոխություններին ու այդ մտքից հետ կանգնեց։ Եկեղեցու պատմություն առարկան այսպիսով որպես առանձին դասաժամ 20 տարվա կյանք ունեցավ։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։